Բարի երեկո։ Ռևմատոլոգիական հիվանդությունների շարքում հաճախ է հանդիպում հոդաբորբը կամ արթրիտը։ Հոդաբորբերի ամենատարածված տեսակներից է ռևմատոիդ արթրիտը, որը իհարկե առաջին հերթին թիրախավորում է հոդերի ախտահարումը, սակայն կարող է հանդիպել նաև թոքերի, սրտի, երիկամների ախտահարման դեպքեր։ Հիվանդությունը հիմնականում ի հայտ է գալիս 40-ից 55 տարեկան հասակում եւ առավել հաճախ հանդիպում է կանանց մոտ։ Մենք ունենում ենք դաստակների եւ ոտնաթաթերի մանր հոդերի, այս փոքրիկ հոդերի հոդաբորբերը։ Պետք է եւ պացիենտը եւ բժիշկը հասկանան, որ հիվանդությունը անբուժել է։ Ցավոտ, հաճախակի միզարձակություն, սեռական կյանքի միջոցով կանանց մոտ նույնպես ներթափանցում է ինֆեկցիաների շատ արագ է տեղի ունենում դեպի միզապարկ։ Ռևմատոիդ արթրիտի առաջացման պատճառները դեռևս մինչև վերջ նկարագրված չեն, սակայն հետաքրքրաշարժ է այն հանգամանքը, որ օրինակ ցուրտ եւ խոնավ եղանակային պայմաններին կարող է դիտվել հիվանդության սրացում։ Առաջին օգնություն հաղորդման շրջանակներում այսօր խոսելու ենք արթրիտի, հատկապես ռևմատոիդ արթրիտի մասին, ախտանշանների բուժման կանխարգելման մասին։ Եվ այսպես հյուրընկալել ենք բժշկական գիտությունների թեկնածու ռևմատոլոգ, Երևանի պետական բժշկական համալսարանի ներքին հիվանդությունների ռևմատոլոգիայի ամբիոնի դոցենտ Վալենտինա Վարդանյանին։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ինչ հիվանդություն է արթրիտը։ Առհասարակ ինչ է նշանակում արտրիտ։ Արտրիտը դա հոդերի բորբոքումն է, այսպես ասենք լատիներեն հոդերի բորբոքումը կոչվում է արտրիտ։ Այսինքն այն ժամանակ, երբ որ հոդում նկատվում է ցավ, այտուց, շարժումների սահմանափակում եւ պացիենտը դժվարանում է քայլել, շարժվել իր ամենօրյա գործառույթները կատարել, այս պարագայում մենք ասում ենք, որ հավանաբար պացիենտ ունի արտրիտ։ Արտրիտները կամ հոդաբորբերը շատ են։ Բժշկության մեջ մենք կարող ենք սահմանազատել մոտ մի 20 պաթոլոգիա, եթե ոչ ավել, որոնք կարող են արտահայտվել հոդաբորբով, արտրիտով։ Ամենահաճախակիներից մեկը, այն ինչ որ մեր ժողովրդի մեջ ընդունված է կոչել պոլիարտրիտ, երևի լսած կլինեք, դա ռևմատոիդ արտրիտն է։ Ռևմատոիդ արտրիտը, որը բավականին հաճախ է հանդիպում մեր կլինիկական պրակտիկայում եւ երևակայի օրվա պացիենտների երևի մի 3-4 հոգին անպայման ռևմատոիդ արտրիտով պացիենտներն են։ Ծագումը հիվանդության առաջ մենք ասում էինք անհայտ ծագման հիվանդությունը, այսօր մենք ասում ենք, որ բոլոր իմունային համակարգի հիվանդություններ, իսկ ռևմատոիդ արտրիտը ինքը այսպես կոչված աուտոիմուն հիվանդություն է։ Մի հիվանդություն, որի ժամանակ իմունային համակարգը փոխանակ մեզ պաշտպանի վիրուսներից, բակտերիաներից, տարբեր այլ ագենտներից, չգիտես ինչու, բայց մենք արդեն այսօր գիտենք ինչու, ուղղվում է մեր դեմ։ Այստեղ մենք տարբերում ենք գենետիկական գործոններ, բայց դրանք փոքր ինչ-որ գործոններ են, որոնց վրա մենք չենք կարող ազդել, եւ իհարկե որոշ արտաքին միջավայրի գործոններ այդ մոզաիկայի փազլի նման, այսպես հավաքվում է եւ պացիենտի մոտ զարգանում է այդ ռևմատոիդ արտրիտը։ Խոսեցինք սահմանումից, պատկերացում կազմեցինք, պատճառներից, հիմա հասկանանք ինչպես է հատկապես ընթանում եւ արտահայտվում կլինիկորեն։ Ամենաառաջի դուք արդեն նշեցիք, որ առավել հաճախ իհարկե հանդիպում է կանանց մոտ մի 3 անգամ ավելի շատ կանանց մոտ է հանդիպում, բայց տղամարդկանց մոտ նույնպես հանդիպում է եւ նույն կերպ կարող է ծանր ընթանալ։ Ամենաառաջին նշաններից է վաղորդյան, առավոտյան կարկամությունը շատ բնորոշ է, եւ որ պացիենտը ռևմատոիդ արտրիտով դժվար է անկողնուց վեր կանում եւ իրեն անհրաժեշտ է որոշ դեպքերում ավելի քան 40 րոպե, որպեսզի այդ բառը իրենք են օգտագործում, որպեսզի իրենք բացվեն եւ կարողանան շարժվել եւ այլն։ Եվ իհարկե հենց արտրիտը, ինչու ենք մենք ասում պոլիարտրիտ, պոլի նշանակում է շատ։ Ռևմատոիդ արտրիտի դասական ընթացքի դեպքում, իսկ դասական ընթացքը մոտ մի 70% դեպքերում է նկատվում, սրանք դաստակներն են, ոտնաթաթերն են եւ մենք ունենում ենք դաստակների եւ ոտնաթաթերի մանր հոդերի, այս փոքրիկ հոդերի հոդաբորբեր, եւ շատ անգամ պացիենտը գանգատվում է, ինչից ասում է, թե չեմ կարողանում առավոտյան բաժակը վերցնել, ձեռքերս չեն ծալվում եւ այլն։ Եվ իհարկե ժամանակի ընթացքում իհարկե մնացած այլ հոդերը նույնպես կարող են ախտահարվել, օրինակ բավական հաճախ ծնկան հոդն է ախտահարվում, բավական հաճախ արմնկային, ուսային հոդը, կարող ենք մենք ունենալ ճաճանչ դաստակային հոդերը, այստեղ չեն երևում, նույնպես բավական հաճախ կարող են ախտահարվել եւ ինչն է ամենավատը։ Ամենավատը այնն է, որ հիվանդությունը դուք արդեն նշեցիք 40-ից 55 տարեկան հասակում է հանդիպում, այսինքն երիտասարդ տարիքում, այսինքն շատ բեղում տարիքում, երբ որ դեռ կարելի է աշխատել, դեռ շատ երկար տարիներ լինել օգտակար
ընտանիքին եւ այլն, եւ ոչ միայն։ Իսկ այստեղ եթե մենք ժամանակին չախտորոշենք եւ չբուժենք ռևմատոիդ արտրիտը, այ դուք այստեղ տեսնում եք այս նկարում, հա սա առողջ հոդն է եւ սա տեսնում եք, որ արդեն բորբոքված հոդն է եւ հոդաճեղքն է նեղացել եւ շատ անգամ մենք բորբոքային հեղուկ ենք գտնում ախտահարված հոդերում եւ ժամանակի ընթացքում ախտահարված հոդերում կզարգանան դեֆորմացիաներ, հա այստեղ մենք օրինակ այս դեֆորմացիան կոչվում է կարապի վզիկի դեֆորմացիա, այսինքն հոդում զարգացել են անդառնալի փոփոխություններ, հոդը փակվել է եւ բնականաբար չի կարող պացիենտը շարժվել։ Դաստակների հետ ոչինչ անել չի լինի, իսկ եթե ծնկան հոդերը, իսկ եթե կոնքազդրային հոդերը, այսինքն մենք նույնիսկ այդ արտահայտությունը թույլ ենք տալի պացիենտներին, երբ որ ասում ենք պետք է անպայման բուժվեք, ինչու՞, որտեղ եթե չբուժվեք, հնարավոր է որ դուք անկողին ընկնեք, չկարողան երիտասարդ տարիքում դառնաք հաշմանդամ։ Դրա համար հասկանալ, որ սա ռևմատոիդ արտրիտ է եւ բուժել եւ բուժվել շատ կարեւոր է։ Միայն անզգայանում է, թե նաեւ ցավերով է ուղեկցվում։ Խիստ ցավում է, ընդ որում տեսեք մենք խոսեցինք հենց ծակման մասին, աուտոիմուն հիվանդություն, հա, այսինքն օրգանիզմը ինքն իրեն առաջացնում է բորբոքում, հա, իսկ եթե բորբոքային հիվանդություն, ապա մարմնի ջերմաստիճանի բարձրացում կարող է լինել, ընդհանուր հոգնածություն, մարմնի քաշի նվազում, վատ զգացողություն, ոչ միայն իմ նշած հոդեր, այլ մենք կարող ենք ունենալ նաև այդ ծամիչ քունքստորտնոտային բնկանների ախտահարում, նույնիսկ ուտել չեն կարողանում եւ շատ սարսափելի ցավեր են առաջանում պացիենտների մոտ, այո։ Ռևմատոիդ արտրիտի ընթացքում արդյոք ախտահարվում են ներքին օրգանները։ Այո, ինչպես եւ ցանկացած, գիտեք, աուտոիմուն կամ ռևմատիկ հիվանդությունների այլ անվանումը, սրանք կոչվում են շարակցական հյուսվածքի հիվանդություններ, որտեղ շարակցական հյուսվածքում կան շատ իմունային բջիջներ եւ շարակցական հյուսվածքը կարող է արձագանքել, իսկ որտեղ կա շարակցական հյուսվածք, ամենտեղ, որտեղ մենք տեսնում ենք, կա շարակցական հյուսվածք եւ բնականաբար բավական հաճախ մենք ունենում ենք նաեւ ներքին օրգանների ախտահարում, երիկամների ախտահարում, սրտի ախտահարում, թոքի ախտահարումն է շատ կարևոր եւ այստեղ շատ կարևոր է նշել մի փաստ, որ արդեն բավական ժամանակ ապացուցված է, որ ծխելը մեծ ռիսկի գործոն է ռևմատոիդ արտրիտի առաջացման, ոչ միայն ծանր ընթացքի, այլ նաև առաջացման։ Իսկ եթե արդեն առաջացել է եւ ռևմատոիդ արտրիտով պացիենտը շարունակում է ծխել, ունենա շատ ավելի ծանր ընթացք եւ թոքերի ախտահարում։ Դա առաջին ինչ-որ մի բանն է, որը մենք ասում ենք պացիենտներին։ Ամբողջացրեցինք նաև կլինիկական պատկերը ախտանիշների տեսքով։ Հիմա փորձենք հասկանալ, երբ պացիենտը գտավ այս ախտանիշները, դիմեց բժշկի, ինչ է սպասվում իրեն, ինչպես ենք ախտորոշելու։ Տեսեք, շատ անգամ եւ դա շատ կարեւոր է մեր կլինիկական պրակտիկայում, երբ շատ մեծ դեր է խաղում կլինիկական զննումը պացիենտի, այսինքն պացիենտին լսելը, որովհետև շատ անգամ պացիենտը այնպիսի բաներ է մեծ պատմում, որ մեծ բերում են դեպի ախտորոշումը ռևմատոլոգիայում, այո, այսինքն եթե պացիենտը մտնի կաբինետ, ասի առավոտյան ես չեմ կարող շարժվել, մեկ էլ մատներս չեմ, դա արդեն շատ անգամ ախտորոշում է եւ մեզ անգամ հետազոտությունները անում ենք այսպես для галочки, ինչպես ասվում է։ Եվ կլինիկական զննումն է, մենք անպայման զննում ենք բոլոր հոդերը, որպեսզի տեսնենք, որ հոդերն են ախտահարված, այտուցված են, այտուցված չեն, դեֆորմացիաներ կան, դեֆորմացիաներ չկան։ Զննում ենք նաև թոքերը, սիրտը, լսում ենք աուսկուլտացիա, պերկուսիա։ Իհարկե դասական դեպքերում մենք ուզում ենք փորձում ենք հասկանալ ռևմատոիդ արտրիտը սերոպոզիտիվ է, թե սերոնեգատիվ է, ինչ է նշանակում սերոպոզիտիվ կամ սերոնեգատիվ, կան սպეციფიկ մարկերներ արյան մեջ ռևմատոիդ արտրիտի, որոնք որ այսպես ասենք, եթե դրական են եւ կա կլինիկական պատկեր, իրենք 100%-ով հաստատում են հիվանդությունը, բայց եթե մենք ունենք կլինիկական սպეციფიկ պատկեր, բայց այդ մարկերները բացասական են, մենք պարզապես ասում ենք, որ այս ռևմատոիդ արտրիտը սերոնեգատիվ է, որ մարկերների մասին է խոսքը, հիմնականում հնուց գալիս է ռևմատոիդ գործոնը եւ այսօր մենք նաեւ նոր մարկեր ունենք, մոտ մի 15 տարի արդեն վերջի 2010 թվականից դարձել է արդեն ռուտին մարկեր, բոլորի մոտ ստուգում ենք, սրանք հակամարմիններ են, ցիկլիկ ցիտրուլինացված պեպտիդի նկատմամբ կամ ACCP հակամարմինները, եւ այստեղ տարբերությունը հետեւյալն է, որ զգայունությունը մոտավորապես նույնն է, պացիենտների 60-ից 70%-ի մոտ է դրանք դրական, բայց մենք ասում ենք, որ ռևմատոիդ գործոնը սպეციფიկ չի, այսինքն կարող է նաև այլ հիվանդությունների ժամանակ եւ ոչ միայն ռևմատիկ
լինել դրական եւ հանդիպել, եւ ACCP հակամարմինները շատ ավելի սպეციფიկ են ռևմատոիդ արտրիտի համար։ Եվ այստեղ շատ կարեւորը նորից եմ կրկնում, որ կլինիկական պատկերն է շատ կարեւոր լինում է, որոշ գոլեգաներ այդպես հետաքրքրության հետևից են ընկնում եւ պացիենտին անհիմն ստուգում են այս մարկերները եւ մարկերները գալիս են նորմայից մի քիչ բարձր պացիենտը անհանգստանում է, ռևմատոլոգ եւ այլն եւ շատ դժվար է լինում պացիենտին այդ պահին համոզել, որ գիտեք դուք ոչ մի ռևմատիկ բան չունեք, պարզապես եկեք սպասենք, տեսնենք ինչ է լինում, այս թվերը ոչ մի բան են առանց կլինիկական պացիենտին էլ մյուս գոլեգային էլ կրակն են գցում այդ։ Շատ լավ, իսկ գործիքային հետազոտություններ, տեսեք ինչ է այստեղ կարևոր, որոշ դեպքերում գալիս է պացիենտը եւ ասում է, որ ունի սարսափելի ցավեր եւ մենք մեկ անատոմիական առանձնահատկությունների պատճառով մենք զննում ենք պացիենտին, օրինակ պացիենտը գեր է, օրինակ եւ ասում է, որ շատ ցավում է, բայց մենք աչքով շոշափելով չենք կարողանում հասկանալ արտրիտ կա թե արտրիտ չկա։ Իսկ մեզ համար դա խիստ կարեւոր է հասկանալ բորբոքված է հոդը թե ոչ։ Այդ դեպքում մենք դիմում ենք հոդերի ուլտրաձայնային հետազոտության կամ որոշ դեպքերում անգամ MRT հետազոտություն ենք անում։ Նաեւ կիրառում ենք ռենտգեն հետազոտությունը, ամենահաճախը դաստակների ռենտգեն ենք մենք կատարում, որովհետեւ ռևմատոիդ արտրիտի ժամանակ մենք ունենք սպეციფიկ ռենտգենաբանական փոփոխություններ, սա մենք հիմնականում կատարում ենք առաջինը հասկանալու թե որ փուլում է ռևմատոիդ արտրիտը եւ երկրորդը տարբերակելու այլ հոդային հիվանդություններից։ Եվ իհարկե հետազոտում ենք նորից սիրտը, թոքերը եւ այլն, որպեսզի տեսնենք ներքին օրգանների ախտահարում ունենք թե ոչ։ Ինչ բուժում է սպասվում։ Ուրեմն տեսեք եւ արդյոք անլիովին կարող ենք բուժել։ Սա շատ լավ հարց է, որովհետև տեսեք մեր հիվանդությունների ռևմատոլոգիական հիվանդությունների մեծ մասը գլոբալ կերպով անբուժելի են։ Այսինքն մենք չենք կարող բուժել ռևմատոիդ արտրիտը, ինչպես կբուժեինք թոքաբորբը կամ աբսցեսը կամ ապենդիցիտը կամ ինչ-որ նման մի բան։ Այսինքն հիվանդությունը շարունակական է եւ այն քրոնիկական ռեցիդիվող հիվանդություն է, այսինքն կրկնվող ընթանում է սրացումներով, դադարներով եւ մեր ամբողջ բուժման նպատակն է, եթե պացիենտը դիմել է սրացման մեջ, դուրս բերենք պացիենտին սրացումից եւ կանխարգելենք հաջորդ սրացում։ Այո, եւ կանգնացնենք հիվանդությունը։ Ինչպես ենք դուրս բերում պացիենտին այս իրավիճակից։ Տեսեք, մի կարևոր բան էլ կուզեմ սրա առումով ասել, որ օրինակ 2020 թվականի Եվրոպական լիգայի վերջին ուղեցույցում հենց առաջի նախադասությամբ դա է գրված, որ պետք է եւ պացիենտը եւ բժիշկը հասկանան, որ հիվանդությունը անբուժելի է, այսինքն պետք է բացատրել պացիենտին, որ հնարավոր է լավ լինելու համար մինչեւ կյանքի վերջ ինչ որ դեղորայքներ ստանաս։ Ինչպես ենք դուրս բերում հիվանդին սրացումից։ Այստեղ մենք ունենք հիմնականում երկու խումբ պրեպարատներ, սրանք ոչ ստերոիդային հակաբորբոքային պրեպարատներ են։ Բոլորիս հայտնի ցավազրկիչներ։ Այն որ ժողովուրդը ասում է, ինձ միայն ցավազրկիչ նշանակեցին, մինչդեռ բոլորը նաև ունեն հակաբորբոքային էֆեկտ։ Այո, եւ երկրորդը դա մեր այսպես կոչված ինչ որ էլի մենք նրանց կոչում ենք գլյուկոկորտիկոստերոիդներ։ Իսկ ժողովուրդը հորմոններ։ Այո, իրենք կոչում են հորմոններ, այո, լինում են դեպքեր, երբ որ մենք առանց այդ հորմոնների չենք կարող կոպիտ ասած տակից դուրս գալ, որովհետև գլյուկոկորտիկոստերոիդները ամենաարագ այս տեսանկյունից ազդող գործոններն են, դեղորայքներն են, մենք կարող ենք սրանք օգտագործել եւ ներհոդային ներարկումների ձևով եւ ներընդունման ձևով եւ մեծ սրացումների ժամանակ, երբ որ մենք ունենում ենք միաժամանակ շատ հոդերի ախտարում պացիենտը անշարժ է, մենք կարող ենք անել ուրեմն ներակային կաթիլային ձևով։ Ես առաջարկում եմ պուլս թերապիայի մասին ավելի մանրամասն խոսել։ Այո, պուլս թերապիայի մասին, այո։ Ինչ է պուլս թերապիան։ Շատ ճիշտ է, իհարկե ռևմատոիդ արտրիտի ժամանակ շատ հազվադեպ ենք կիրառում պուլս թերապիա, միայն եթե մենք ունենում ենք ներքին օրգանների ախտարում կամ շատ ծանր սրացում, ինչ է նշանակում, սա նշանակում է կարճ ժամանակահատվածում բարձր դեղաչափով գլյուկոկորտիկոստերոիդներ, հատկապես մեթիլպրեդնիզալոնն է այստեղ օգտագործվում, կատարել ուրեմն ներերակային կաթիլային ինֆուզիաներ, համարվում է, որ լավ արդյունք ստանալու համար գլյուկոկորտիկոստերոիդներից մենք պետք է օգտագործենք միանգամից շատ եւ հետո նվազեցնենք դեղաչափը եւ անպայման հուշենք, որ դա պետք է կատարվի ստացիոնար պայմաններում կամ առնվազն ցերեկային ստացիոնար։ Միանշանակ իհարկե պուլս թերապիան տան պայմաններում կատարելը դա վտանգավոր է։ Եթե ունեք ավելելու բան, այո, ավելացնելու բանել ունեմ բուժումից, բայց այստեղ շատ կարեւոր է լինում է պացիենտներ, որոնք որ հրաժարվում են բուժումից, լսելով հորմոն
այդ հորմոն պիտի կիրառենք եւ այլն։ Մենք միշտ ասում ենք, որ դա ժամանակավոր, մենք պարզապես դες հանում ենք, մենք էլ չենք ուզում նշանակել ձեզ գլյուկոկորտիկոստերոիդ, բայց մենք նշանակում ենք հանելու նկատառումն, մենք հետագայում նվազեցնելու ենք։ Հիմա երկրորդ հարցը, լավ, ինչպես կանգնեցնել հիվանդությունը։ Այստեղ մենք խոսում ենք բազիսային թերապիայի մասին կամ անգլալեզու գրականության մեջ դրանք կոչվում են DMARDs, disease modifying anti-rheumatic drugs, այսինքն հիվանդությունը վերափոխող հակառևմատիկ պրեպարատներ, այստեղ մենք տարբերակում ենք այսպես կոչված էժան սինթետիկ պրեպարատներ եւ եթե մեզ չի հաջողվում հասնել արդյունքի, այսինքն մենք տեսնում ենք, որ արդյունավետ չեն այս սինթետիկ պրեպարատները կամ տոքսիկ են, ինչը նույնպես կարող է։ Ցիտոստատիկները գիտենք, որ ունեն ցիտոստատիկների տիպի պրեպարատներ են, այո։ Այստեղ մենք վերջին երևի 15-20 տարվա մեջ ռևմատոլոգիայում եւ ոչ միայն ռևմատոլոգիայում բժշկությունը շատ մեծ քայլ արեց, որովհետեւ սինթեզվեցին եւ հաջողությամբ ներկայումս կիրառվում են բիոլոգիական պրեպարատներ, որոնք որ ստանում ենք գենային ինժեներիայի միջոցով, այդ մաբերը, այսպես չգիտեմ, իֆլիքսիմաբ, զումաբները, նատալիզումաբները եւ այլն վերջին սերնդի, որոնք այդ թվում լայնորեն կիրառվում են հավելեմ նաեւ նյարդաբանական աուտոիմուն հիվանդությունների եւ ոչ միայն աուտոիմուն հիվանդությունների համար, կարծես ապագան այդ պրեպարատների։ Այո, ապագան այդ պրեպարատների մեջ է եւ իհարկե Հայաստանում մի փոքր համաձայնվեք դժվար է, որտեղ պրեպարատները, քանի որ ստացվում։ Դե եթե վերցնում ենք մեր աշխատավարձի հարաբերակցությունը նման պրեպարատների արժողության եւ շատ մարդկանց միջին աշխատավարձը, բնականաբար դա շատ դժվարամատչելի պրեպարատներ են։ Դժվարամատչելի պրեպարատներ են, բայց փորձը կամած հավաքում ենք, ունենք եւ իրոք շատ արդյունավետ են, այսինքն ինչ եմ ես ուզում ասել, որ ռևմատոիդ արտրիտը այսօր այլևս դատավճիռ չի, այսինքն որ պացիենտը դիմում է մեզ հիվանդության հենց ամենասկզբում, մենք կարող ենք, եթե մենք ունենք կարգապահ compliant պացիենտ, մենք կարող ենք իրեն խոսք տալ, որ այս իրավիճակը երբևիցե չի զարգանա, դեֆորմացիաներ չեն լինի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Միշտ պատրաստ եմ։ Դեմքի խնամքն առաջնային է ցանկացած տարիքում, հատկապես դեռահասության շրջանում, երբ տեղի են ունենում հորմոնալ փոփոխություններ, վերջիններս արտահայտվում են դեմքի մաշկի վրա, կորյակների, ակնեի եւ այլնի տեսքով։ Թե ինչ կանոններ կան դեռահասության շրջանում դեմքի մաշկի ճիշտ խնամքի համար եւ որն է չի կարելիների ցանկը, օգնել է պարզաբանել մեր գործընկերը։ Դեմքի մաշկի խնամքը կարևոր է բոլորի համար, սակայն հատկապես դեռահասության շրջանում պետք է առավել զգոն լինել։ Մաշկային որոշ խնդիրների եւ հիվանդությունների դեպքում բուժումը պետք է զուգակցել բուժական խնամքին։ Դեռահասության տարիքի հետ մեկտեղ, ինչպես քիչ առաջ նշեցի, նյութափոխանակության առանձնահատկությունները սեռական հորմոնների տեղաշարժերով պայմանավորված, մենք ունենալու ենք մի շարք մաշկային հիվանդությունների առավել դրսևորում։ Օրինակ կորյակային հիվանդությունը, որը որ պայմանավորված է ճարպագեղձերի գերաշխատանքով, ճարպագեղձերի գերաշխատանքը սկսվում է հենց պուբերտատի սեռահոսունացման տարիքից։ Ամենահաճախակի հանդիպող պատանեկան կամ դեռահասության տարիքի մաշկային հիվանդություններից, որպես հարկ է նշել, դա կորյակային հիվանդությունն է կամ սովորական պատանեկան բզուկները։ Եթե կորյակային հիվանդությունների թեթև արտահայտվածության դեպքում բավարար է գրագետ խնամքը, ապա միջին եւ ծանր դեպքերում մասնագետին դիմելն անխուսափելի է։ Ունենք մի քանի նպաստավոր գործոններ, որոնք որ դրդելու են ճարպագեղձերի գերակտիվությանը, նպաստավոր պայմանները, որոնք են ճարպագեղձերի շատ ճարպ արտադրելը, տարիքը, բնակության վայրը։ Մյուս նպաստավոր գործոնը դա ժառանգական նախատարամադրվածությունն է։ Դեմքի մաշկի ճիշտ խնամքը պետք է ուղղորդել նաև սննդային որոշ սահմանափակումներով։ Մասնագետի խոսքով, անհրաժեշտության դեպքում պետք է բացառել ավելորդ քաղցրը, կաթն ու ընդեղենը։ Ամեն դեպքում հորդորս մեր պատանիներին ամեն անգամ, երբ որ հայլու առջև կկանգնեք եւ կսեղմեք ձեր ակնեի թարախաբշտիկները, հիշեք, որ ձեր սեղմած թարախաբշտիկների տեղում որոշ ժամանակ անց ձևավորվելու են սպիներ, իսկ սպիների վերացումը բավականին դժվար պրոցես է լինելու։ Դեռահասների շրջանում կորյակային հիվանդության դեպքում բացի դեղորայքային բուժումից եւ խնամքից հնարավոր է առաջանա կոսմետոլոգիական միջամտությունների կարիք։ Միզային համակարգի ամենատարածված հիվանդություններից է ցիստիտը։ Այն թերևս կարելի է դասել ամենաշատ անհարմարություն պատճառող հիվանդությունների շարքին։
Ցիստիտը բնորոշ է ինչպես մեծահասակներին, այնպես էլ երեխաներին։ Առավել հաճախ հանդիպում է կանանց մոտ, հատկապես հղիների։ Ցիստիտի մասին այսօր կխոսենք բժիշկ ուրոլոգ Ռաֆի Ջանեսյանի հետ։ Բարի երեկո։ Բարի ձեզ։ Բարի երեկո։ Բարի ձեզ։ Ինչ է ցիստիտը։ Ցիստիտը դա միզաբարկի բորբոքումն է, շատ հասարակ բառերով, ինչպես որ պետք է ասել, միզուղիների բորբոքման այն տեսակը, որի ընթացքում ինֆեկցիան ներթափանցում է միզուկից դեպի միզաբարկ եւ առաջացնում բորբոքում։ Ցիստիտը ավելի շատ ընդունված է ցիստիտ անվանել, բայց իրականում միզուղիների բորբոքում պետք է անվանել, բայց քանի որ տարածված է եւ կարելի է նաեւ այդպես անվանել ցիստիտ, ցիստիտը հիմնականում իր էթիոլոգիան, այսինքն ծագումնաբանությունը պատճառը հիմնականում բակտերիալ ցիստիտն է, բայց նաև այսինքն ինֆեկցիաների պատճառով միկրոբների, բայց նաև հանդիպում են այլ պատճառներով, այսինքն տեորայքային, քիմիոթերապևտիկ դեղամիջոցների պատճառով, Մարմնի գերսառեցումից։ Այո, նաև ռադիացիոն ցիստիտ, ջարագայթային ցիստիտ նկատի ունեմ։ Այսինքն պատճառները բազմաթիվ են, բայց հիմնական շեշտը դրվում է բակտերիալ ցիստիտի վրա։ Անհրաժեշտություն կա դասակարգել միզուղիների բորբոքումները։ Իհարկե, ցիստիտը, այսպես կարելի ասել, շատ պարզ ցիստիտ, որը որ չբարդացած ցիստիտն է, որին ծանոթ ենք եւ այսօր պետք է աշխատենք ավելի շատ ներկայացնել, եւ բարդացած միզուղիների բորբոքում, որը որ երբ որ ինֆեկցիան վերելակ ճանապարհով բարձրանում է դեպի երիկամներ, եւ ուրոսեպսիս, դա արդեն ամենաբարդացած ձևն է, որի ընթացքում մարդուն կյանքին վտանգ է սպառնում ուրոսեպսիս եւ հասարակ ուրեթրիտ միզուկի բորբոքում, որը որ նույնպես միզուղիների բորբոքման առաջի փուլն է, կարելի ասել։ Ինչպես են արտահայտվում ձեր կողմից նշված փուլերը։ Ինչպես նշեցի, առաջին վերելակ ճանապարհով միզուկն է ախտահարվում, միզուկի միջոցով ներթափանցում է ինֆեկցիան դեպի միզաբարկ, միզաբարկում Ինչ է զգում մարդը։ Ինչպես է դա արտահայտվում։ Նշանները, Կլինիկական ախտանշանները։ Կլինիկական ախտանշանները դրանք հիմնականում հաճախակի միզարձակություն է, ցավոտ, հաճախակի միզարձակություն, երբեմն քիչ քանակությամբ հիմնականում, պղտոր մեզ, ցավեր միզաբարկի շրջանում, կոնքի հատվածում, նաև ինֆեկցիայի բարդացման դեպքում նաև սրտխառնոց, ջերմություն, դող, սարսուր, ավելի բարդ դեպքերն են, ինչպես նշեցինք, սուրբ պիելոնեֆրիտի ախտանշաններն են։ Այսինքն ցիստիտը երևի այն հիվանդություն է, որը որ ցանկացած մարդ այդ հիվանդության ծանոթ է հատկապես կանայք։ Մեկ անգամ բախվել է գոնե իր կյանքում։ Կյանքի ընթացքում հաստատ բոլոր կանանց մոտ 60-70%-ը հաստատ մեկ անգամ ունեցել է ցիստիտ։ Այդ դեպքում, եթե այս ուղղությամբ գնաց խոսակցությունը, փորձենք հասկանալ ինչով է սա պայմանավորված, գուցե անատոմիական առանձնահատկություններով։ Ճիշտ նշեցիք, առաջինը իհարկե կանանց անատոմիական առանձնահատկությունը, հատկապես միզուկի կարճ լինելու պատճառ է, որ ինֆեկցիան շատ արագ կարող է ներթափանցել դեպի միզապարկ։ Հաջորդը իհարկե նաև աղիքի մոտիկ լինելը հեշտոցամուտքին եւ միզուկին, դա էլ նպաստավոր պայմաններ է ստեղծում, միզուր էլ չէ, որ բակտերիան, որը որ հիմնական բակտերիան ախտարող միզապարկը, դա միզապարկի ախտարող բակտերիան, դա աղիքային ցուբիկն է։ Հաջորդ պատճառը իհարկե նաև սերական կյանքն է, սերական կյանքի միջոցով կանանց մոտ նույնպես ներթափանցում է ինֆեկցիաների շատ արագ է տեղի ունենում դեպի միզապարկ, նաև հղիությունը, ինչպես հաղորդման սկզբում նշեցիք, հղիության ժամանակ նպաստավոր պայմաններ են ստեղծվում եւ միզածորանի ճնշման իմաստով ֆիզիոլոգիական հիդրոնեֆրոզ եւ լայնացման միզուղիների լայնացման իմաստով նպաստավոր պայմաններ են լինում եւ նաև դաշտանադատարը, որի ընթացքում հորմոնալ ֆոնը այնպեսին է լինում, որ կանայք այդ տարիքում ընկալունակ են լինում բորբոքումների։ Այսինքն տեսնում ենք, որ կանանց հատկապես կյանքը փոքր հասակից մինչև խոր ծերություն հնարավոր է անբաժանելի է ցիստիտից։ Լավ, իսկ ինչով է տարբերվում երեխաների եւ մեծահասակների մոտ ցիստիտը։ Երեխաների մոտ դա հիմնականում հիգիենայի հետ է պայմանավորված, այս իմաստով շատ կարևոր է ծնողներին բացատրել կամ ծնողները իրենց հետևեն իրենց երեխաներին, որովհետեւ աղիքի մաքրումը ճիշտ կատարվի, հիգիենային ճիշտ հետևեն, որ իրենց մոտ չլինի այսպիսի գանգատներ, բայց եւ երեխաների մոտ եւ մեծահասակների մոտ երբեմն
դա ավելի շատ հաճախ կարելի է դա բարդացած վիճակ համարել, որովհետև իրենց մոտ պիելոնեֆրիտի հավանականություն ավելի մեծ է։ Եվ մինչ խոսենք ախտորոշումից, կարծում եմ կհասցնենք երկու բառով էլ խոսել նաև ինչ է պիելոնեֆրիտը, որ մարդիկ ավելի զգուշանան, չասեն դե սովորական ցիստիտ է, փորձենք հասկանալ ինչով է պայմանավորված մեզի քիչ քանակը եւ ցավոտությունը։ Այսինքն ինչ մեխանիզմ է գործադրվում, չէ՞ որ միզապարկը լիարժեք չի լցվում փաստորեն։ Դե ընդհանրապես բորբոքման ժամանակ միզապարկի լորձաթաղանթը դառնում է գերեզգայուն եւ գերեզգայուն միզապարկը աշխատում է հեռացնել փոքր քանակի մեզը։ Ինչ վերաբերում է պիելոնեֆրիտին, պիելոնեֆրիտը դա իսկապես շատ ծանր վիճակ է, որը որ նույնպես հանդիպում է հղիության ժամանակ։ Եվ հղիության ժամանակ շատ դեպքերում դա պայմանավորված է, ինչպես նշեցինք քիչ առաջ, այդ գործոններով եւ նաեւ որոշ դեպքերում նաեւ անտեսվում է այն միկրոբները, որոնք որ անսիմպտոմ են, այսինքն կոչվում է անսիմպտոմ բակտերիուրիա, երբ որ բակտերիաներ կան, բայց սիմպտոմ չեն առաջացնում։ Այդ դեպքում վտանգավոր է դառնում։ Հատկապես այդպիսի կանանց հղիության շրջանում պետք է ավելի ուշադիր զգալ։ Պիելոնեֆրիտը երիկամի թարախային բորբոքում։ Երիկամի սուր թարախային բորբոքում, որի ընթացքում, ինչպես նշեցինք, հիմնականում երիկամների շրջանում ցավեր կամ մեկ կողմում հատկապես եւ բարձր ջերմություն, դող, սարսուր, մեզի գույնի փոփոխություն, ինչպես նաեւ արյունամիզություն հնարավոր է որ հանդիպի։ Ինչպես է ախտորոշվում ցիստիտը։ Ցիստիտը ինձ թվում է շատեր արդեն տիրապետում են, որովհետև ոչ ուրոլոգներից շատ մարդիկ զբաղվում են ցիստիտի բուժմամբ։ Եվ ովքեր են զբաղվում։ Տարբեր մասնագետներ։ Դրան դեռ կանրադառնանք, դա ճիշտ չէ։ Տարբեր մասնագետներ, ես էլ կասեմ ինչու այդպես ճիշտ չէ։ Ամեն դեպքում ախտորոշման իմաստով շատ կարևոր է մեզի հետազոտությունը, ընդհանուր հետազոտություն, բակտերիոլոգիական հետազոտություն, սոնոգրաֆիկ հետազոտության նպատակը նույնպես ախտորոշելն է կոնկրետ պատճառագիտությունը, պատճառը պարզելն է, որոշ դեպքերում քարով երբեմն պայմանավորված է լինում կամ օտար մարմնի առկայությամբ, հիդրոնեֆրոզով եւ այլ պատճառներ։ Իհարկե բարդացած դեպքերում նաեւ կիրառում է կոմպյուտերային տոմոգրաֆիան եւ ամենաօգտագործող միջոցը, որը ուրոլոգները կիրառում են, դա ցիստոսկոպիան է, այսինքն գործիքով դիտում ենք միզապարկի խորոչը եւ հայտնաբերում ենք ցիստիտի նշանները եւ եթե ախտորոշում հաստատելու դեպքում համապատասխան բուժում ենք նշանը։ Հիմա խոսենք բուժումից եւ խոսենք թե ինչու չպիտի բուժեն մյուս մասնագետները։ Բուժումից խոսելով հետեւյալն է, իհարկե անտիբիոտիկոթերապիան ամենաշատ հագամիկրոբիալ բուժումը ամենաշատ օգտագործող տարածված միջոցն է, որի ընթացքում կիրառում է համապատասխան միկրոբը տվյալ դեպքում, բայց նաև ինչպես նշեցինք, պատճառը վերացնելու պետք է ձգտել, այսինքն կոնկրետ ուրոլոգը ձգտում է պատճառի հայտնաբերման եւ վերացման ընդհանրապես մի հատ անտիբիոտիկ նշանակելով կամ երբեմն նույնիսկ ցիստիտով տարապող կանայք հաճախակի նույնիսկ հազարավոր անտիբիոտիկ են խմում, որը առաջացնում է կախյալություն կամ ավելի ճիշտ ռեզիստենտություն, որի դեպքում արդեն բուժումը անարդյունավետ է լինում։ Կիրառվում են եւ անտիբիոտիկներ, եւ վիտամինային կոմպլեքսներ, եւ բուսական էքստրակտներ, որոշ դեպքերում նաեւ ինստիլյացիաներ, ներմիզապարկային ներարկումներ։ Իսկ ինչ վերաբերում է թե ինչու այլ մասնագետներ չպետք է զբաղվեն, զուտ մասնագիտական մոտեցում ցուցաբերելու, որովհետև շատ դեպքերում նաև ավելի վտանգավոր է կրկնվող ցիստիտները, հաճախակի կրկնվող ցիստիտների ճիշտ ախտորոշումը, ճիշտ բուժումը։ Մենք էլ ձգտում ենք կոնկրետ այդ դեպքերը ճիշտ բուժել, որովհետեւ կրկնություն չլինի, որովհետեւ կանայք եւ ընդհանրապես մարդիկ լինեն առողջ։ Ինչպես կանխարգելել։ Կանխարգելումը ամենապարզ, քանի որ սեզոնն էլ արդեն տաքացավ, ամառ է, հատկապես ամռանը պետք է խմել մեծ քանակությամբ հեղուկ եւ հատկապես ջուր։ Դա ամենապրիմիտիվ, ամենապարզ մեթոդն է կանխարգելման։ Վիտամինների օգտագործում հատկապես վիտամին C-ի, լորամիրգը կամ կրանբերին, ինչպես անգլերենով են ասում, շատ տարածված եւ օգտակար միջոց է համարվում եւ փաստված, ինչպես նաեւ կանխարգելման համար, ինչպես նշեցինք, աղջնակները, պատանիները պետք է սովորեն հիգիենային հետևել եւ անձնական կյանքի հիգիենային, հետագայում մեծանալուց հետո սեռական կյանքի հիգիենային, նաեւ որոշ դեպքերում բամբակյա ներքնազգեստներ կրելը շատ օգնում է, որովհետեւ խոնավությունից խուսափելու,
հակաբեղմնավորիչ միջոցների օգտագործումը պետքա ճիշտ անել եւ խուսափել այնպիսի բուժումներից, որոնք որ կարող են վնասել։ Շնորհակալություն բժիշկ։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Ցավոք ռևմատոիդ արթրիտի սպეციფიկ կանխարգելման եղանակներ չկան, սակայն այնուամենայնիվ առողջ ապրելակերպի հիմնական մեթոդաբանությունը մշտապես կարող է օգնել։ Հատկապես եթե ի հայտ են եկել կլինիկական առաջին ախտանշանները, անմիջապես պետք է դիմել ռևմատոլոգի, դրանով իսկ կանխարգելելով հիվանդության հետագա բարդացումը։ Ցիստիտը կանխարգելելու լավագույն միջոցը անձնական հիգիենայի կանոնների պահպանումն է։ Հագնվեք եղանակին համապատասխան եւ խուսափեք մարմնի կերսառեցումից։ Առողջ եղեք։ Կհանդիպենք։